Սաշա Գրիգորյան փողոցի 10 Սաշենկում 2-3 ամիս է արկա է գոյուղատար համակարգի հետևանքով առաջացած այս խնդիրը։ Վնասված խողովակի հետևանքով կեղտաջուրը լցվում է կառույցի առաջին հարկի բնակիչ Հյուրիկ Ատոյանի նկուղը։ Կանալիզացիան նոր կա, չարտել էլի։ Թե չարտել է, թե ինչ է ներել, չգիտեմ, ուղիղ պայծերի մեջի պադվալի մեջը կմտնի։ Ու այնտեղ տեղ չունի երթելու, լցվել է պադվալի մեջ։ Համարյան 70 սանտիկ են վածում, 70 Կուտակված կեղտաջուրը ժամանակ թույլերով հեռացնում է տանտերը, սակայն այս տարբերակը հարցի լուծում չէ։ Խնդրի մասին վերջինս տեղեկացրել է նաև պատասխանատուներին, սակայն հարցը մինչև օրս ըստ նրա լուծում չի ստացել։ Չերմուղից կեստամ բնակոմունալ, բնակոմունալի Չերմուղի քերգին, մեկը մեկի վրա քսեդիկ պայծ մտնողը Չերմուղի կորձը չէ, այնտեղ կեստամ քսե մենք այդ մասնակիցը չունենք, դուք մեկ կերպով ձեր շենքի բնակիչներով կեռնակ շինեք։ Նմանատիպ խնդիրներ միայն Յուրի Կատոյանի տանը չեն առաջացել։ Եթե առաջին հարկում բնակվողի նկուղում է լցվում կեղտաջուրը, ապա մյուսներն էլ մուտքի մոտ առաջացած ջրային կուտակումներից և կաշահոտությունից են դժգոհում։ Դե անպայման շալ վարդ վերև քաշես, որ կարողանաս այդ ջրի միջից անցնել ճանջերը, կաշահոտությունը, մի խոսքով ահավոր վիճակ։ Հեկուցոր ծմերը եկավ, սարապ տրուբեկը, տրակվավ, չէ՞։ Տրակավ։ Հիմա այդ ամբողջ համակարգը կփակվի, բայց բնակիչն ինչո՞վ է ապրի։ Ես կուզեմ իմանամ, թե այս գործը ում գործն է, որ ով պետք է քա վերջնականապես լուծում տա։ Այս խնդիրը պետք է հաշտի Գյումրի կենտրոն համատիրությունը, այս կազմակերպությունն ունի հստակ պատասխան։ Ամրացման ժամանակ նկուղյում տեղադրված այդ կոմունիկացիաները փաստորեն չի վերանորոգվել։ Ամրացում կատարող շինարարական կազմակերպությունների կողմ։ Սակայն համատիրությունը իրեն ուժերով ընդհանրապես այդ շենքում կատարել է աշխատանքներ։ Սա խնդրի մի կողմն է միայն, բնակիչները վստահեցնում են, որ պարտաճանաչ վճարում են համատիրության հասանելի գումարը և պահանջում են համապատասխան ծառայությունների իրականացում պատասխանատուների կողմից։ 15 բնակիչից 13-ը, 14-ը կոմունալ վճարումները կկատարեն պարտաճանաչ, որից գումարներ կհավաքվի, որ կունեն նմանատիպ հարցերը ժամանակին համատիրությունը լուծաձեղն է։ Իսկ ինչի՞ պիտի սովորեմ ենք ակնիկ էսպիսի խոտանի առաջ։ Ո՞վ է պարտավոր, որ կեղտոտ հակատիտանիկ բանում մուտքում ապրի։ Չեմ մուծե, ու չեմ եմ մուծե։ Այսօրվա վիճակով նորից 400,000 դրամ այդ շենքից պարտ ունենք։ Գյումրի կենտրոն համատիրության գլխավոր ճարտարագետ Մարտուն Տոնոյանը հավաստիացրեց, որ խնդիրը առաջացել է նաև բնակիչների կատարած ինքնակամ աշխատանքների հետևանքով։ Այս առիթով Գյումրի կենտրոն համատիրությունը պատրաստվում է գործ հարուցել մեղավորներին գտնելու համար։ Կտեսնենք, թե ում պատճառով է դա եղել և համապատասխան հայտը կներկայացնենք, եթե անատ անձ է անատին, եթե այլ անձիկ են դրանց։ Ըստ համատիրության պատասխանատուի մեկ խնդիր կա միայն, Սաշա Գրիգորյան 10 Աշենկի բնակիչ Յուրի Կատոյանը դիմումով խնդրել է, որ չեղյալ համարվի համատիրությանն իր ունեցած պարկը, որի դիմաց նա պարտավորվել է սեփական ուժերով վերացնել վտարը, միայն թե բնակիչը խոսքին դեր չի կանգնել և խողովակի վերանորոգումն այդպես էլ մնացել է չիրականացված։ Օգոստոս ամսի 2-ին դիմում է ներկայացրել իրեն այդ նկուղում վտարի վերաբերյալ։ Փաստորեն նաև ձեռք է բերվել պայմանավորվածություն իրեն ցանկությամբ, որ ես ունեմ պարտք, բնակվարձի պարտք 59,000, իմ պարտքը զիջելու պայմանով ես այդ թերությունը կվերացնեմ։ Այդպես իրավիճակներում ամբողջ ջուրը լցվում է շենքի հիմնային հատված, միաժամանակ ստեղծելով նաև հակասանիտարական իրավիճակ։ Նարեկ Կիրակոսյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։